Եվ որոշում կայացվեց, որ պարոն Մինասյանը չի կարողանա որպես մասով դուք մտակություն ունենալ, որ չհամարեցին։ Անկեղծ ասած, այդ դատա իրավական պրոցեսները չեմ կարող մեկնաբանել, երևի քննչական կոմիտեից հարցնակ։ Բայց հետաքրքրում է միայն հիմնարկների արդյունավետ աշխատանքը։ Քանի որ դուք եք խոսում, որ չարաշահումներ են եղել եւ այլն, հիմա փաստորեն ամենը կալանքը կիրառելու որոշման հետ կապված եւ ոչ թե մեղադրանքի։ Պարոն համար կարծում եք ամուր են հիմքերը։ Ես կարծում եմ, որ քննչական կոմիտեն պետք է ունենա փաստեր դատարան գործող արկելու համար, եթե ունենա, ուղարկի, եթե չունենա, չհայտնի, կարծում եմ դրանք ավելի քան բավարար են։ Ձեր դեմ սկսած արշավը ինչպես եք մեկնաբանում, հատկապես ուրեր կան, որ 300 fake օրինակ աշխատել է։ Արդեն շատ մեկնաբանեցի, ինձ լավ երևի գիտեք դրա մասին։